վարչապետ, նախ շնորհակալություն եմ մանրագրկից։ Ինչպես դեր մեր պետությունը ոնց զարգանա, բայց ես մի հատ հարց ունեմ, ուզում եմ խնդրանք, ոչ թե հարց, որ տեսակ ես միացնում մեր Կարկուտի ինչ արեց, այդ աղետը մոտ 11 գյուղի ամայնքներ եւ Էշմիածին քաղաքը, որտեղ սեփականաշնորհացողեր ունենք, ուղղակի ավիրեց սա։ 7 գյուղ, որ բավարարի ամեն ինչից զրկված այդ գյուղերը, պրոստո ռեալ հիմա հաշվարներ գիտեմ, թվել է գրամանը, որ հաշվարները նորմալան է, շնորհակալություն դրա համար, մինակ որ շուտ ինչ-որ մի բանով կարողանանք օգնել գյուղացուն, որ այս վիճակից հանենք, որովհետև 7 գյուղ հաստատ դրա կեսը թողի գիտա Ռուսաստաններ, չգիտեմ նորից, որպեսզի գիտեք, բանկերը այն վիճակում են մեր գյուղացին, որ էլ իրար վկա էլ չկա, որ կայնան, որ նորից հազավար փերցեն։ Սաղ գյուղ իրար վկա էլ, այդ վկան էլ նոր ենք իմացա, որ մեկը մեկի դեղ պտի երաշխավորի, որ մեր բանկերը փոխտան։ Վկա չունենք գյուղերում, փող չունենք գյուղերում, Կարկուտն էլ աղետը եկավ, ավիրեց, հետի Թուրքից բետար այդ Կարկուտը։ Հիմա Թուրքի դեմ կարող ենք պայքարենք, Կարկուտի դեմ չենք կարում։ Ինչ անենք, պտի օգնենք ժողովրդին, կամ էլ մտածենք ուժեղ թնդարոտներ դնենք, կամ ինչ մի բան անենք, որ այդ Կարկուտը ցրենք, թե չէ ամեն տարի այդ նույն գյուղերը, այդ նույն աղետի մեջ է։ Հիմա ոնց որ այդքան կռիվ ավտոմատի փոխարեն պիստալ էլ վերցենք ձեռներս։ Կարելի է ինչ-որ թազա բան մտածել, ամեն այդքան փող չտանք իզուր տեղը ժողովրդին, իզուր տեղը մարդիկ վերջ չստանան։ Հիմա գիտես ոնց է, հիմա որ իրանց բերքը չի ասե, չի ասե իրանց, արդեն կարան ամեն ինչ մտածում են, որ գիտես ինչ Կարկուտ չներ, ես ինչ փող էր կառնի։ Այդի գյուղացու բայց փորձենք, որ մեր գյուղնախարարն էլ մեկ-մեկա մեր գյուղեր այսպես նորմալ տենը իր աշկով, որ թե չէ մի հատ որ ասում ա կարողա սարցնեն, կարողա տան, կարողա չտանք, ժողովուրդ կմեռնի այտենց։ Էս ինչքան ինֆակտ եղավ, գյուղնախարարն ա պատասխան տալու ժողովրդի համար, որտեվ գյուղացու վիճակը ինչի, այսպես այտենց խոսալու խնդրում եմ այդ հարցին ուշադիր եղեք։ Շատ վարչապետ, պետք է ուխնենք մեր։ Բառացիորեն 3 եղել է խորհրդակցություն եւ ահա միսօր մենք կհայտարարենք այն օժանդակությունը, որը տալու ենք մեր գյուղացիներին, մեր համակարգացիներին։ Խորհրդակցությունը եղել է գյուղնախարարի, սոցիալական հարցերով նախարարի, մարզպետի հետ, խոսել ենք կենտրոնական բանկի հետ եւ կարծում եմ, որ այն առաջարկությունները, որ անելու ենք, ընդունելի է լինելու մեր քաղաքացիների համար։ Ինչն է վերաբերվում է առիթից օգտվելով ասեմ աղետների դեմ պայքարին, այս պահին մենք իրականացնում ենք պիլոտային ծրագիր, որով որ հակակարգտային համակարգը ուզում ենք անցկացնել հրթիռայինին, որի օգտակար գործակիցը շատ ավելի բարձր է, կանխատեսում է, միջև հենց բնակավայր հասնելը արդեն չեզոքացնում է այդ հնարավորությունները։ Պիլոտային ծրագրի իրականացման դեպքում, եթե լինի էֆեկտիվ, ապա այդ ռադիոլոկացիոն համակարգը եւ ընդհանրապես ամբողջ հանրապետությունը ռիսկային գոտիները փակելով, մենք հաշվարկել ենք, որ պետք է 12 միլիոն դոլար ներդրում։ Եվ մենք վստահ ենք, որ պիլոտային համակարգը հաջողակ լինելու դեպքում, իսկ բոլոր նախապայմանները կան այդպիսինը, մենք պրինցիպալ կվերացնենք կախվածությունը աղետներից և մեր գյուղացու կյանքը կհեշտացնենք, որտեղ տարբեր հաշվարկներով տարեկան աղետից վնասը հասցվում է, ու տարբեր թվեր կան, որոնք շատ ավելի մեծ են, քան 12 միլիոն դոլարը։ Բացի դրանից, գյուղ ոլորտում մենք ցանցային համակարգի պրակտիկան ենք ուզում ներդնենք, որտեղ որ դա կտա էֆեկտ։ Եվ ավելին, կաթիլային համակարգ, ինտենսիվ այգի, ցանցային համակարգին անցնող գյուղացու վարկային տոկոսի գերիշխող մասը ֆինանսավորել ենք մենք, ինչպես նաև լիզինգի գյուղտեխնիկայի անցնելու դեպքում։ Քննարկվում են հետևյալ թվեր, այսօր արդեն գործում է լիզինգի 9%-ը ֆինանսավորում է պետությունը 7%-ի չափով, 10%-ի դեպքում, եթե ֆինանսավորվի կաթիլային ինտենսիվ այգին, առաջի 2 տարին 8%-ը կառավարությունն է ֆինանսավորելու, մինչև 3-րդ տարին դատաբերք։ Եվ յուրաքանչյուր գյուղացու համար, փոքր մեծ տնտեսության համար դրված ելնելու հստակ
ռեցեպտները, թե ոնց ինքը պետք է անի, ինչ հաճախականությամբ տնգի, կաթիլային համակարգը ոնց անի։ Գյուղնախարարության մասնագետները ուղեկցելու են գյուղացուն, գյուղատնտեսին 3 տարի, միջև ինքը չանցնի արդյունավետ համակարգին։ Շնորհակալ եմ։ Արձագանքելու համար ցանկություն ունեք, ընտրեմ։ Ունեմ, ունեմ։ Ընտրեմ, հա դրամը հարցնում եմ, միացրեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես գիտեմ, որ ժողովուրդը մեզի վստահել է, ձայնատվը և քեզ էլ է վստահել և մեր նախագահային հանրապետության, գիտեմ, որ ժողովրդի կողքին են կրնելու, հաստատ ուսախապշան լինի, մեր ժողովուրդը կողք կմնա, գոնե այս տարի, որ հանենք այս տարանքից, մինչև այդ տրանոթներ բերենք, շարենք, դինանք ինչ ասեց։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։